կպանք։ Նայ, սրանց հետո 30 րոպե պակաս, արդեն կպած է գլում։ Բարի ձեզ ընկերներ։ Կներեք, որ ուշ սկսեցինք։ Ոնց ենք։ Այսինքն ելույթ ունենալաս գնաց եթեր։ Հա, շատ լավ, այսօր խոսել ենք Unit Economics-ից, ես Վարան եմ Միրետյան, ոնց է, ամեն ինչ նորմալ է, ձայնի հետ կապված, եթե նորմալ է, պլուսներ դրեք, վաղուց իրար հետ սենց ուղիղ չենք խոսել, ու տենց հենց ին վեբինարով էլ, ոնց որ խնդիրներով սկսվեց էլ, այնքան չենք սկսել, այս մի տեսակ մութ հա կամերան, թե ինձ է թվում, թե ես եմ մուկ հագնվել, մկացել ենք, թե ես եմ մուկ հագնվել, Լավ, ով որտեղ ծնայմ ու արդյոք ձայնի հետ կապված ամեն ինչ նորմալ է թե չէ, այնտեղ պլուսներ դրեք, որ ավել լավ պատկերացնենք, հասկանանք ու գնանք։ Ընթացքում ընկերներ, եթե հարցեր լինի, կուտակվի, կարող եք հարցրել տակ։ Վերաչամ, ոնց որ մութ հա, այսպես շատ մթի մեջ ենք էլի սավ, չէ, ոնց որ։ Արամ Ազոյանը պլուս, ձայնի հետ նորմալ է, նորմալ է, նորմալ է, շատ լավ։ Որտեղ էս իրար հետ, հա, Արամ Ազոյան, հա, լավ, իրար հետ եք շփվում ոնց որ։ Բան, ձայնի, որտեղ եք նայում, էդ էլ հետաքրքիր, ասեք, մեկ էլ տարածեք ձեր մոտ Facebook-ով եւ այլն այդ տեղերով, որ մարդիկ կարողանան կպնեն, հետաքրքիր կլինի, հա, գրեցին հատին, շատ լավ։ Ամեն դաստացի մասնակցում, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Ուրախ եմ շատ, բան արեք, մի քիչ այս սկզբնական շրջանում, եթե մտածում եք, որ հետաքրքիր լինելու, տարածեք ձեր մոտով Facebook-ով կամ Telegram-ով կամ թե կուզում Messenger-ով ընկերներին տարածեք, որ կգտնեն իրենք էլ նայեն։ Այսօր խոսել ենք Unit Economics-ից, ով դիտի Unit Economics-ան, թող, հիմա լոծ շատ լուսավոր եղավ, ով դիտի Unit Economics-ան, հա, գլուխ սփայլում է։ Մի քիչ ցածր է ձայնը, հա, հա, լավ, հեսա բան անենք, գյուղ որ, Ձորավանք, այդ որտեղ է տեսնես, Վանաձոր, սուշի բարից, հետ ինչ է, երեքնամասան որ, սուշի բար, հատ չեք ապրում, հատ չեք ապրում, շատ լավ, հիմա, սկզբից կպել եք, բայց մի չկ անսնեմ, որ թեմա է նոր կպնետ, ելի, սկզբից հատ է, սկզբից ջուր եմ ծեցում, ելի կպել եք որի, գյուղ Վահագնի, այդ Վանաձորը, չէ, կարծեմ եղել եմ այդ գյուղում, Այսպես, լավ, խոսելոնք Unit Economics-ից, բանը բաց, պրեզնտացիային կպի, Unit Economics-ն ով դիտի ինչ է, մի քիչ սենց կարելի ասել մի քիչ համատաբար բարդ բաներից ենք խոսել, ինչից որ խոսում ենք սովորաբար, այնտեղ պետք է բացենք 15-րդ սլայդը, հա, այս որ գրած է Unit Economics-ը, հետա, Ով դիտի ինչ է Unit Economics-ն։ Մի հատ կոմպով, չեմ կարող կոմպով ես նայեմ, փոխեմ ինչ-որ կոմպով բանով։ Դու հեռախոսով նայ, էլի կոմենտները կոմպը դիր։ Ես բան չեմ կարելի։ Հա, չես կարա շարժվես։ Գերի եմ ստեղ։ Հա։ Բացել ես 15-րդ սլայդը։ Որն է 15-րդ սլայդը։ Ինչ է գրած վրա։ Unit Economics։ Հա, շատ լավ։ Ով դիտի ինչ է, պրոստ չեմ կարող ան պրեզենտացիա նայեմ, ամ մեկնաբանություններ նայեմ։ Դե շփվում ենք իր հետ։ Հա։ Ով դիտի ինչ է Unit Economics-ն, թող մի բառով ասի, չնայած որ իմանանք չի քեն կպնել բանեն, էլի չէ, պրեզենտացիան։ Լավ, ես գնամ արդեն ասեմ, տեսեք Unit Economics-ը ոնց որ ցանկացած բիզնես պետք է բան ունենա, էլի, ցանկացած բիզնես պետք է հաշվելի լինի, այսինքն պետք է այնտեղ դուք կարանակ մաքսիմում ամեն ինչ թվերի տեսկով տեսնեք, Unit Economics-ը հենց իմաստը հետա, որ ձեր բիզնեսը թվերի տեսկով է հայտնվում, թվերի տեսկով ամեն ինչ պարզ երևում է, ոչ դրա կարողանում է կառավարել ավելի արդյունավետ, հետա ոնց որ հիմնական սկզբունքը, Unit Economics-ը, այսինքն բաներ, որոնք որ հիմնականում հաշվելի չեն, ասենք չգիտեմ, մարքեթինգային խողովակների արդյունավետությունը, այդ կոնկրետ այդ խողովակի արդյունավետությունը, չգիտեմ, արդյունավետության բարձրացման սկզբունքները եւ այլն, որը որ դժվար լուծելի է, Այդ ամեն ինչը հաշվել է լինում Unit Economics-ի միջոցով, հաջորդ սլայդը գնանք, Unit Economics-ն նաև բանն է, պետք է շատ օգտակար է ներդրողների հետ հարաբերությունների համար, գնացել ենք հաջորդ սլայդ,
ներդրողների հարաբերությունների համար է լավ յունիտ էկոնոմիկան եւ օգտակար, քանի որ երբ որ դուք այդ մակարդակի կարողանում եք թվերը բացեք ձեր բիզնեսի, իրենք արդեն կարողանում են ավելի շատ բան անել, ավելի վստահություն եք ձեռք բերում, ուստի դրա կարողանում եք գումարների հետ կապված բանակցություններ վարել։ Մենք մտնեմ վիդեոն նայեմ, տեսնեմ ամեն ինչ նորմալ է վիդեոյում։ Կախեց։ Կախել է։ Թե չի կախել։ Յունիտ էկոնոմիկան ինչ է։ Հեսա խոսում ենք ինչ է, Think Channel։ Կախել է անտեներ։ Հա, կախում է, կտրտում է, հա, ոնց որ իմ օտել է կախում անդադ։ Հա։ Դե կտրվեք Wi-Fi-ից, անձնական բաներով կպեք, ինտերնետներով կպեք։ Ես օրինակ կպած չեմ Wi-Fi-ին։ Հիմա հեսա կարկավոր են։ Ինչ։ Հա, հա։ Մերսի ինքներ, որ ասում եք այս խնդիրների մասին, ըստ դրա լուծենք, լուծում ենք, որ ավելի արդյունավետ լինի։ Հիմա լավ է, արդեն պարզա։ Չէ, սլայդը բայց պարզա կարծեմ երևում։ Հա, ասենց։ Երևում է, չէ՞։ Հա, հա, հա։ Չէ, սլայդը պարզա։ Գնացինք հաջորդ սլայդը։ Չի գնում։ Հա, հա, ներդրողների հետ հարաբերությունների համար դրա հաջորդն էլ գնանք, այսինքն թվեր ունենակ եւ այլն, որ կարող եք խոսեք ներդրողի հետ։ Դրա հաջորդն էլ գնանք, ուրեմն այս է մոտավորապես յունիտ էկոնոմիկան, ասենց թողենք այս սլայդը միջ լավ նայեք, ուսումնասիրեք, ճանաչեք, հասկացեք, որ հեսա բայց այս ամնի ինչ է, այս խուճուճ բարդ բանը ավելի մանրամասն ներկայացնելու եմ, ասենց ասեմ, եթե յունիտ էկոնոմիկան օգտագործեք, ձեր մրցակիցների նկատմամբ մեծ առավելություն կունենաք, մտնես են հաջորդը, այն բարդ խուճուճ։ Հա, եթե այդ հա տաբլիցան է, եթե օգտագործեք յունիտ էկոնոմիկան, մրցակիցների նկատմամբ առելի առավելություն կունենաք, այդ հաշվի առեք ու ըստ դրա բան արեք, ձեր մոտ պլանավորեք, էլի կախել է, հա, չէ, հա, սլայդը լավ է, լավ, լավ, այս է մոտավորապես յունիտ էկոնոմիկան, մի քիչ սլայդում ոնց որ կողերից փախածած ցույց տալի, թե իմ մոտ է, հա, էլի փախածած ցույց տալի, բարձր։ Շատ լավ, այս է մոտավորապես յունիտ էկոնոմիկան, մրցակցային առավելությունը տալիս ես, ընդհանուր չափով էս ավելի մանրամասն կանցնենք հերթականությամբ։ Ումա պետք գալու, այն մարդկանց է պետք գալիս, ովքեր որ ուզում են մարտեցինք իրենց համար հաշվելի դառնա, մարտեցինք ուզում են իրենց համար չափելի դառնա։ Ուրեմն, առաջինը UA-ն է, այսինքն user acquisition, այսինքն գնացինք հաջորդը։ User acquisition-ը դա մարդկանց քանակն է, ովքեր տվյալ խողովակով տեսել կամ լսել են ձեր մասին։ Մեկ ամսով ցանկալի չափել։ Օրինակ, չգիտեմ, բաժանում ենք flyer-ներ, չէ՞, դա խողովակ է։ Այսինքն UA-ը, այսինքն քանի flyer-ներ ենք բաժանել, այդ էլ UA-ի թիվն է։ User acquisition։ Երկրորդը Facebook-ի, ասենք, չգիտեմ, post-ը քանի ինչքան ախվատ եղել, այսինքն քանի մարդը տեսել։ Ըստ դրա ենք բանանում չափում երկրորդը, այսինքն նայում ենք այդ թիվը, չէ՞, ես մի post արեցինք, post-ը տեսավ 120,000 մարդ։ Ուրեմն UA-ի 120,000-ն է։ Էտա ոնց որ երկրորդ կետում։ Հաջորդը, այս դերամալ պետք է գա։ Մարդիկ են ասում խաղանտի դիմաց, քանի տոկոսն են տեսնում ձեր լոգոն, կամ ասնողները ինչքան մարդ ասնում ձեր խաղանտի դիմացով, որտեղ էլ է խողովակ, եթե ձեր խաղանտի դիմացով ասնում եք, կարելի չէ բանանեք, որ ձեր խաղանտից մտնեն ներս, էլի մոտալու։ Էտ ոնց որ իդեյով։ Հետո, չգիտեմ, Facebook-ի post-ը տեսած մարդը հայտարարությունների լիստ է ունի, ընդդեմ դրեցին, քանի մարդ տեսավ ձեր հայտարարությունը։ Ոնց որ դա նաև Սառա Զանդերի թիվը, օրեկան նստած ձեր բաները զանգում են, չէ՞, ասենք աշխատողները զանգում են, հենց այդ Սառա Զանդերի թիվը հենց UA-ն է։ Հետո անձնական նամակներ, եթե գրում եք, անձնական հանդիպումներ, Սարաֆաննի ռադիոյի եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը UA-ն է ու դա պետք է ապել ու չափելուց հետո կարողանում եք ազդել արդյունավետության վրա։ Այդ այդպես։ Հա, այսինքն օրինակ, եթե ձեր փողոցի դիմացով ասնում է օրեկան 1000 մարդ, ազդել այդ մարդկանց թվի փոփոխության վրա, այսինքն նենց անեք, որ ոչ թե 1000 մարդ փոխարեն 1500 մարդ ասնի, այլ բան արվի, այլ ընթացքում բան իրենք ավելի լավ նկատեն ձեզ, այսինքն բաներ դրած լինի, գովազ դրած լինի եւ կամ այնտեղ շոր բան դրած լինի, որ ավելի լավ ձեզ նկատեն, այդ ոնց որ հաջորդ դել։ Ոնց է այս մասով, հիմա հետ գնամ, տեսնեմ հարցեր բան կա, ինչ կա, ամեն ինչ նորմալ է, հարցեր չունենք, հա։ Շատ լավ։ Հիմա դրանից հետո հաջորդը գնանք, գալիս է CR1, CR2-ը։
CR1-CR2-ը։ Ինչ է իրենց ներկայացնում CR1-CR2-ը։ CR1-CR2-ը դա conversion rate, ասենք կարելի ասել, այսինքն կոնվերսիայի տոկոսնը դիտորդից, որը փոխանցվում է lead-ի։ Ինչ է նշանակում կոնվերսիան։ Կոնվերսիան, ենթադրենք 100 մարդ անցավ, 1000 մարդ անցավ փողոցի դիմաց, 1000-ից 100-ը մտավ սրա։ Ասենք 1000 մարդ սրայի դիմացով անցավ, 1000-ից 100-ը մտավ սրա, չէ՞։ Այդ 100-ը այդ կոնվերսիոն տոկոսն է, ասինքն բան ասում 10%։ 1000 հատ 1000 հոգի անցան, 1000-ից 100-ը մտավ, ասինքն CR1-ը 10% է։ CR2-ը այդ 100 հոգից մտավ, քանիսի դարձավ գնորդ։ Կամ եթե ասենք Facebook-ի օրինակով, չէ՞, բան եղավ, 60000 մարդ տեսավ իվենտը, այդ 60000 մարդուց գրանցվեց 60 հոգի։ Կամ 600 հոգի, չգիտեմ։ 600 հոգին, 600 հոգից 60-ը գնում կատարեցին։ Օրինակ, այդ էլ, ասենք CR1-ը այն 600 հոգին, ովքեր որ գրանցվեցին, CR2-ը 60 հոգին, UA-ով մենք չափում ենք, քանի մարդ անցավ։ UA CR1-ով չափում ենք, քանի մարդ դարձավ lead, այսինքն հետաքրություն ցուցաբերեց, գրանցվեց ձեր մոտ, եկավ ձեր խանութ, չգիտեմ, հայտը լրացրեց, հեռախոսով զանգեց եւ այլն, Եվ CR2-ը թե իրենցից քանիսը գնացին, դարձան գնորդ։ Էտա, այտենց մոտավորապես էլի, հաջորդ սլայդը, CR1-ն ու CR2-ը դա հաճախորդի քայլերի կոնվերսիան, այլի, սենց ասեցի, դրա մասն ասեցի։ Հաջորդը, գնանք առաջ, հաջորդը փողի մասն է արդեն խոսքնում, AVP-ն, այսինքն Average Price, միջին չեք նա, հաջորդը, որը պետք է չափենք, ես այս ամեն ինչը կասեմ, վերջում արդեն ձեր համար պարզ կլինի, ոնց որ, հաջորդը Average միջին չեք նա, որը իրենց ներկայացնում է ամեն product-ի գծով, հասույթի թվի բաժանում վաճառքների թվին, ենթադրենք product-ի գծով չէ դրոշակ, դուք կամ չգիտեմ հեռախոս, վաճառել եք, ասենք, կոնկրետ այդ մի հեռախոսից վաճառել եք 500,000 դրամի ու վաճառել եք 10 հոգու, չէ՞, 500,000 դրամ բաժանած 10-ի, ստացվեց 50,000 դրամ, ձեր միջին չեք 50,000 դրամ, օրինակ, բայց հեռախոս ասացը այդ խի, ես մի քիչ բան ասեցի, էլի մի մոդելով ասեցի, հեչ բանա, մի մոդելով մի քիչ սխալ է գալիս, բայց չգիտեմ, հեռախոս պլյուս աքսեսուարներ պլյուս եւ այլն, այսինքն հաճախորդների թվի ենք եթե բաժանում, ըստ դրա դա էլ ստանում ենք, էլի միջին չեք մոտավորապես հետա։ Այդ միջին չեք կարևոր է հաշվել, օրինակ ենթադրենք դուք վաճառում եք hot dog, չէ՞, կամ վաճառում եք բան, չէ՞, fast food եք վաճառում։ Օրվա ընթացքում ձեր մոտ եկել է 60 հաճախորդ եւ արել եք, ճիշտ 150,000 դրամ շրջանառություն, այսինքն 150,000 դրամ բաժանում եք 60-ին։ Ու ստանում եք ձեր միջին չեքը։ Դա ոնց որ տրամբոնությունն է։ Հիմա միջին չեքը ավելի շատ հայտնի է, դրա համար շատ չեմ կանգնի թեմայի վրա, հաջորդը cox-ն է գալիս, գնանք հաջորդ սլայդը։ Ինչ է cox-ը։ Cox-ը cost of goods, goods sold, այսինքն կոնկրետ ապրանքի վաճարկի ինքնարժեքն է, կոնկրետ ապրանքի վաճարկի գծով ինքնարժեքն է cox-ը, այսինքն ինքնա cox-ի դեպքում հաշվում ենք միայն վաճարկի հետ կապված փոփոխական ծախսերը, ֆիքս ծախսերն այստեղ չեն հաշվում, գովազդի ծախսերն այստեղ չեն հաշվում, խնդիր ստանալ մեկ վաճարկի ինքնարժեքը։ Tripwire-ը նույնպես չենք հաշվում, Tripwire-ի մասին դեռ խոսք։ Այդպես։ Ոնց է ժողովուրդ, հետաքրիր է, թե այդ սլայդերը միտեղ դիրք հաշեն, չէ, չէ, Կարեն ջան, չեմ դնի։ Հա, հետաքրիր է թեման։ Այս իրականում ես մենք մեր դասերի ժամանակ անցնում ենք, այս ամեն ինչը մանրամասն անցնում ենք, էլի սկորոստի ժամանակ օրինակ մանրամասն անցնում ենք, բայց շատ կարևոր է, էլի եթե այս ամեն ինչը հեսա վերջում գամ, հասնեմ, նոր կպատիրաստնեք, երբ որ բան անելի, դուք այս ամեն ինչը կարողանաք հաշվել, դուք մի շարք կառավարություններ կունենք ձեր մրցակիցների նկատմամբ, հեսա կանցնենք թե ոնց եւ ինչու։ Հաջորդը, cox-ից հետո հաջորդը մեկ, հա, first cox, հատուկ ծախսեր, երկրորդը կարծես է first cox-ը, ինքը իրանից ներկայացնում է ինչ, հատուկ ծախսեր առաջին գործարքի համար։ Ուրեմն ինչ է իրանից ներկայացնում առաջին գործարքը, ցանկացած բիզնես պետք է նաև հաշվի առնի, որ առաջին անգամ հաճախորդին բերելու համար հնարավոր է կիրառի ավելի շատ ներդրում, հնարավոր է ավելի շատ ծախս արվի, օրինակ առաջին անգամ տալիս եք բոնուս,
Առաջ անգամ գալիս եք նվեր քարտ, առաջ անգամ տալիս եք հյուրասիրություն, որ մարդկա ձեր մոտից գա օգտվի։ Բայց դրանից հետո ինքը շարունակում է ոնց էլ հետագայում օգտվել։ Դրա համար առաջի անգամ դուք կարող եք առաջի անգամ հաճախորդը ձեր մոտ գալու ինքնարժեք, կարող ինքը բաց առաջի ոնց էլ cost of goods sells souls-ը հատուկ ծախսել առաջին գործարքի համար։ Այդ առաջի գումարներ, որ ծախսում եք, դրանով նաև դուք ոնց էլ գնում եք հաճախորդին ձեր մրցակիցներից։ Այսինքն մրցակիցները սովորական են դիգումար են մշտական սովորական ապրանքի են իրենց վաճառում, դուք ինչ-որ հավելել արժեք եք տալիս, եթե բանը լինի Uber-ի օրինակով ասեմ, չէ, առաջին անգամ, որ դուք application-ը քաշում եք, ինքը այնտեղ չգնում, $10 գումարը գցում ձեր հաշվին, որ դուք այդ գումարով կարողանաք պատվեր անել, որ առաջին անգամ փորձ ունենաք պատվերի, այդ ոնց որ շատ կարևոր է, էլի բանալի եք տալիս հաճախորդին, որ մտնի ձեր բիզնես, ոնց որ ձեր բիզնես մուտ գործելու բանալի եք տալիս հաճախորդին, այդ բանն է, first cox-ն է, ով է դեն սպանանում ձեր, մարդկա որ դեն սպանանում է, first cox, մարդկա որ անում է, առաջին անգամ մուտ գործելու համար ծախս անում հաճախորդի վրա, լրացիչ կան այլ դեպքերում էլ, եթե մարդկա որ անում է, թող այդպես նշի, ըստ դրա ավելի լավ դիմանան կպատկերացնենք, ըհա, այսպես, լավ, ընդե հարցերը եթե ունեք, ընթացքում ասեք, որ ավելի լավ անդրադառնանք, էլի կտրտում է, թե ինձ է թվում, կտրտում է, հա, կտրտում է ժողովուրդ էլի, հաջորդ սլայդը անցնենք, ուրեմն հաջորդ սլայդը APC-ն, Average Payment Count, ինչ է իրենց ներկայացնում APC-ն, APC-ն էլ մեկ հաճախորդի արվող վաճառքների թիվն է պայմանական ժամանակում։ Այսինքն մի ամսվա ընթացքում մի հաճախորդը քանի անգամ է ձեր մոտից գնում կատարում։ Կա LTV-ը, lifetime value, չինում որ հաճախորդ եկավ, չեմ, 2 տարի ձեր մոտից միջինում գնում է կատարում, չէ՞։ Այդ LTV-ն է։ Բայց APC-ն դա պայմանական ժամանակում վերցած հաճախորդների գնումների թիվն է։ Ընդենք ամիսը 5 անգամ, չի գնում, շաբաթը 2 անգամ։ Ես օրինակ մի օրինակ բերեմ, ասենք չգիտեմ, բաներ, դե GGU-ում ենթադրենք, որ հաճախորդը գալիս էր, միջինում շաբաթ մի քանի անգամ օգտվում էր, մեր 2-3 անգամ օգտվում էր, դրանց հետո GGU-ից հետո ոնց որ մի շարժան մի հատ ուրիշ պրոյեկտ արեցի, բանը, Volt-ը, որը իրենց ներկայացնում էր, բան, հիմա կա Warped AI-ն, բան, այդ մի 6-7 տարի առաջ էր, որ ես անում էի, դիսատ թողեցինք, Volt-ում դու պատվիրում էր, սանտեխնիկ էր գալիս քեզ օգնական, չի գիտեմ, տարբեր Warped-ներ էին գալիս, եւ այլն, եւ այլն, ասենք, էլեկտրիկ էր գալի, այն ժամանակ խնդիրը որն էր, ասենք, ի տարբերությունից, որ շոկի մեջ են գալ, ասենք, GG-ից հետո, երբ որ գնաց այդ թեմայի մեջ, երբ որ այստեղ պատվիրում էի, ասենք հաճախորդ էինք բերում, հաճախորդին բերել, չգիտեմ, արժեր X գումար, 2000 դրամ ենթադրենք, արժանում էր, մինչև հաճախորդին բերում էինք, առաջին անգամ պատվեր էր անում, բայց եթե սանտեխնիկ պատվիրեց առաջին անգամ, երկրորդ անգամ սանտեխնիկ կպատվիրի, երբ, 2 տարուց, կամ մի տարուց, այսինքն, ստեղ ավելի երկար էր, այս բանը, APC-ն ավելի երկար էր, էլի, այսինքն, մի ամսվա կտրվածքով չէին կարա չափենք, թե հաճախորդը քանի անգամ պատվիրում, որովհետև հիմնականում մի ամսվա կտրվածքով չէին պատվիրում, հիմնականում արդեն երկրորդ, երրորդ պատվերը շատ ավելի ուշ էր լինում, GG-ում այդպես չի, սենց, այսինքն, այդ էլ պետք է նաև հաշվի առնեք, միավոր ժամանակի ընթացքում, մի ամսում, 6 ամսում կամ մի տարում, ինչքան են, քանի անգամ են պատվիրում ձեզանից հաճախորդները, այդպիսին հենց հետա, գնումների քանակը բաժանում ենք ունիկալ հաճախորդների թվին, հետա, հետա ու տենց արդյունքում ստանում ենք, հասկանք մեկ հաճախորդը միջինում քանի անգամը գնում անում, գնանք հաջորդը, CPC-ն էլ մեկ հաճախորդի ներգրավելու մարքեթինգային արժեքն է, այսինքն CPC-ին պոտենցիալ հաճախորդ 9-ը, ինչքան ենք ներդրում մարքեթինգ վրա, որ մեկ հաճախորդ ունենանք, CPH-ը, այսինքն կլիկի արժեքը, չի ընդհանրապես մարքեթինգի արժեքն է, որ մենք դրա այդքան ներդրում անելով այդ հաճախորդին ստանում ենք, գնանք հաջորդը, օրինակ Սառը Զանգերի համար մի մենեջերի վրա ծախսում ենք այսքան գումար, չգիտեմ 150 000 դրամ, որի արդյունքում զանգում է 1000 մարդու, ենթադրենք, չէ, մի ամսվա ընթացքում, ու տենց բանը 150 000 դրամ բաժանում ենք 1000-ի, ստանում ենք մի հաճախորդի ներգրավելու գումարը, տենց նույնը կարելի մարքեթինգի առումով անել, էլի, չէ, մարքեթինգ վրա ծախսում ենք $100, ունենում ենք 15 հատ լիդ, ու ըստ դրա չափում ենք այդ լիդերի մի լիդի արժեքը ինչքան է նստում մեր վրա, այդ ամեն ինչը CPC-ն է, եւ վերջում ֆիքս ծախսեր,
Դե fix ծախսերն էլ գիտեք, էլի նորություն չասեմ այդ հարցում։ Fix ծախսերը ինչ է իրանից ներկայացնում։ Չէ, գիտեք, չէ fix ծախսերը։ Fix-ը այնն է, որը որ fix-ն է, էլի, հա։ Բարձակալության ծախս, չգիտեմ, եւ այլ նման տիպ բաներ։ Այստեղ ինչ արցնում գորը, ինչքան ճանապարհ պետք է անցնի բիզնեսը, որ կարողանա unit economic-ային, որ կարծունավետ լինի unit economic-ան, հա, արցունավետ լինի։ Դե գոր ջան, ճանապարհը այդ կապ չունի։ Ասում են նկարը կախում է, հա։ Նորմալ է։ Ինձ մոտ էլ է կախում, ճիշտ ասած։ Հիմա կախում է։ Ինչ։ Հա։ Լավ, լավ, լավ։ Ստելա, կարող ո՞ ձեր մոտ ցա։ Գցենք ձեր վրա էլի դենց, հա։ Եթե դեմ չեք։ Գոր ջան, այտենց չկա բան էլի, ժամանակի հարց չկա։ Unit economic-ան գոնե մի ամիս հետո պետք է սկսես հաշվել արդեն էլի բիզնեսում, դա չոր fix բան չկա, որ այսքան ժամանակ հետո սկսեմ հաշվում։ Ինչ որ ժամանակ գոնե 1 ամսից, միավոր ժամանակը 1 ամիսն ասենք, պայմանական ասած 1 ամիս հետո սկսում եք հաշվել էլի unit economic-ը։ Բանա։ Unit economic-ը սկսում եք հաշվել։ Մեր մոտ էս ինչ բան եղան, սա գնացին թեման, երևի չի դա գրում մարդկանց։ Հա։ Չէ, լսարանը գնաց մեր մոտ։ Հաջորդ սլայդը գնանք։ Հաջորդ սլայդը։ Հաջորդ սլայդը ի՞նչ է մեր մոտ, ուրեմն հաջորդ սլայդը fix ծախսերից հետո արդյունքում ստանում ենք sense խողովակի տեսք, հեսա։ Տեսեք, ուրեմն առաջինը ենթադրենք մենք բան ենք արել, մի ամեն մի խողովակ իր վաճարտի արդյունավետությունն ունի։ Ենթադրենք ծախսելենք այդտեղ ռուբլով է գրած 325670 ռուբլի տարեկան շահույթը։ Մի հաճախորդից շահույթը 6514 ռուբլի։ Մի վաճարտից շահույթը 2171 ռուբլի։ Այսինքն այսպես թվաբանություն ենք ստանում տարվա կտրվածքով այդ unit economic-ի չափելու արդյունքում։ Հիմա գնանք հաջորդ։ Երբ ունենում ենք unit economic-ան, կարողանում ենք հասկանալ, թե ինչի վրա ներդրում անենք, ինչի վրա չանենք, այդ ամենակարևոր հարցն է։ Ու դրանից հետո կարողանում ենք ֆակտորնի անալիզ անենք, AB test անենք, այսինքն գնանք հաջորդը։ Ֆակտորնի անալիզի դեպքում այս ֆակտորնի անալիզի օրինակն է։ Ֆակտորնի անալիզ դեպքում ինչ են կանոն։ Ենթադրենք, տեսեք, գրած ամեն ինչ թվերով գրած, ասենք UA-ը այսքան, AVP-ն այսքան, չգիտեմ, COX-ը այսքան, APC-ն այսքան, ու տենց CR1-ը, CR2-ը, CPC-ն fix-ը եւ այլն։ Այստեղ այնտեղ տեսնում եք, չէ՞, տեղ կա A-ի եւ B-ի տեղ կա, տոչկա A, տոչկա B։ Այնտեղ մեջտեղը վերևում ասում գրած է։ Տոչկա B-ն դուք ենեք դնում, թե ինչ եք ուզում ստանաք։ Ու արդյունքում բանաձև ձեզ հաշվում է։ Այս կարաթ Excel-ի ֆայլով էլ հաշվեք։ Մեր ասենք սկորոսիումը, որ մասնակցում է, սկորոսի մասնակիցներին այս բանը տալիս ենք, էլի, այս սոֆտը տալիս ենք, որ իրենք այս սոֆտով հաշվեն։ Հիմա, բայց դուք կարաք, ասենք, չգիտեմ, Excel-ի ֆայլով էլ հաշվեք։ Իմաստը ո՞րն է այս ամեն ինչը։ UA-ը բանը impression-ներ, չէ՞, այդ բանը ախվատներ, ասենք մի post-ի կամ մի flyer-ի ախվատներ։ Այնտեղ գրում եք, որ չգիտեմ, 1000 էր, ինչ անեմ, որ ունենամ 2000։ Նշում եք, ասենք, չգիտեմ, 2000 հաջորդը։ Ուզ դրա, այնտեղ փոխվում է արդյունքը վերջում ձեր մոտ։ Հա, տեսնում եք ինչքան շահույթ կստանաք, այսինքն եթե ձեր post-ը դեմովացնում էր 1000, ու կտեսնեք, որ կտրուկ արդյունքը փոխվում է։ Եվ որ ինչ արդյունք եք ունենում վերջում, ասի մոտավորապես թվաբանությունը նույնն է մնում մնացած, բայց դուք տեսնում եք, թե վերջում ինչ եք ստանում, կամ COX-ը, ասենք COX-ը մի ապրանքի վաճարտի ինքնարժեքը, դուք հաշվարկում եք, թե ինչ կկատարվի, եթե իջեցնեք այդ մի ապրանքի վաճարտի ինքնարժեքը։ Ինչ կստացվի, եթե իջեցնեք, այդ ոնց որ բանն է, էլի, այդ երկրորդ կարևոր սկզբունքն է, ու դες փոխում եք ու զդրա արդյունք եք ստանում։ Ու տենց եւ այլն եւ այլն, մնացած թևերով էլի շարունակում։ Եթե շարունակենք նույն տեմպով, կարելի է նույն տրամբանությամբ կարելի է շարունակել, ու վերջում արդյունք են։ Հիմա կախել է թե դզվել է։ Հա։ Հա, թեման ծանրի եւ ծավալուն սկսնա գործարարի համար։ Համաձայնեմ Ստելա ջան, բայց լավ թեմա է։ Ես հենց հետեւ եմ ասում, ես հենց պրեզենտացիան թռանք, այն սկզբից լիք հետաքրիր բաներ կար։ Բանը, հա, գաղապարի հետ կապված, լավ, մի քիչ ցենց շփվեմ, նորից վերադառնանք ծանր թեմային, էլի Ստելան, այսօր ինչ գաղապար ենք տվել, օրինակ ասեմ մեր երկու բառով գաղապարի մասին, իմ Telegram-ի ալիքը դիր էլի մեկնաբանություններում, դուք ուզում եք ես էլ կարամ դրան principi։ Հա, մտեք Telegram-ի ալիքում գրած է գաղապարի մասին, բայց
Բանը ինչ է իրանից ներկայացնում, մտածենք անհատական խումբ վերցնենք, փակ չաթով Telegram-ի, որ մենակ, ասենք մենք լինենք այդ բանում չաթում ու այդ խմբի հետ բանանենք, աշխատենք։ Աշխատենք ընդ տարբեր ինչ-որ principներով, տարբեր սկզբունքներով, հանդիպումներով եւ այլն գարանտիայով աշխատենք։ Իմ բանը դրեցի ընդ մեկնաբանություն Telegram chat-ը դրի, բայց ինչ-որ անկապ դրեցի։ Ուրեմն հա, ընթացքում սկսում ենք աշխատել, ենթադրենք, չգիտեմ, մարդ ունես ինչ խնդիրը։ Հանդիպում ենք ժամանակ առ ժամանակ, ինչ-որ ֆիքսված ժամանակներով հանդիպում ենք։ Telegram chat-ում ամեն օր իրար հետ կապ մեջ ենք լինում։ Այնտեղ խաղացին հետաքրիր բաներ էի գրել։ Ուրեմն եթե բացեմ, հա, համատեղ մարշ պրասոպներ ենք իրականացնում ամսվա ընթացքում, անցնելս ամենօրյա կապ ենք պանանում, ասենք չաթում մշտական իրար հետ կապ մեջ ենք լինում, ամեն ամիս անձնական հանդիպումներ, գիտել այդ նպատակը մշտական ոնց որ տեմպով իրար հետ համատեղ աշխատում ենք, կապեր ենք օգտագործում, ասենք ես իմ կապերն եմ փորձում օգտակար լինեմ, մնացածներն իրենց կապեր ներդրում, գիտելիքն ու փորձը ներդրում, մշտական մասնակիցների պահանջները ինչ-որ թեմայով դասընթաց ենք անում, ամեն ամսի մի ընդառնենք թեմանով, ոչ մի գործարարների կամ բաների հետ ըստ ցանկության, մշտական իրար հետ կապ դուրս գալու հնարություն եւ այլ եւ այլ դենս շոր բաներ, բայց բոլորը բանով ոնց որ Telegram-ը իշխանը բան եմ գրել, նայում եմ Սարոնն, այսքան բան ոնց ենք տալիս դուրս գալու, հա, այդտենց շոր մի հատ ծառայություն ենք ուզում, մտածում ենք բացենք, այսօր հարցում եի անում, դենս մասնակիցների մեծ մասին հետաքրքրեց, դե եթե հետաքրքրեց ինձ թվում է կանը, գերեմ, հիմա կբացենք։ Հիմա այս իմ Telegram դրեցի չաթը։ Հա, Telegram chat-ը չի։ Հա, ու այդտեղ նաև ծանոթացեք մարմասին, եթե ձեզ հետաքրքրում է, եթե ձեզ հետաքրքրում է, կարաք բանանեք, տակը պլյուս անեք, հետո որ արեցինք այդ ծառայությունը կազմակերպեցինք, ինձ ասենք մի 50 հոգի ուզեց։ Ուրիշ տեղերում էլ էի դրել, մեր ընդ էլի մի փակ խումբ ունենք մենք, այդ փակ խումբում էլ է դերը, ընդ էլ երեղը։ Այսինքն այնքան շատ չեմ կարա, ինձ թվում է 10 հոգուց ավել մարդ դժվար բանանենք, էլի այդտեղ ներգրավենք։ Դրա համար բան կան կախում է։ Հա։ Այդու գույներն էլ փախած գնալով վատանում է մեր վեբինարների բլոգը։ Այս մի, այս ուղ դիմացի կամերան ավել լավն է, ո՞նց էր։ Դե միացեիք։ Դե ո՞նց է միշտ միացած եղել, թե չկա։ Բան, այսպես ընկերներ, հենա էլի կախեց, չէ կախում ժամանակ առ ժամանակ։ Արամ Ազոյան, Արամ ջան, ստեղ մի գրեք պլյուս, էլի մտեք Telegram պլյուս դրեք, էլի Telegram-ի ալիքով մտեք, այնտեղ բան արեք, էլի պլյուս դրեք։ Մի քիչ օգտագործենք էլի ժամանակի տեխնոլոգիաները։ Հենա դա նախավերջին post-ս է, տակը 45-ը comment կա, այնտեղ մտեք պլյուս դրեք տակը։ Telegram-ի ալիքում ըս դրա բան կան։ Արամ ջան, հա, խնդրում եմ նորից, էլի մտեք Telegram-ում գրեք, հենա Telegram link-ը դրել է։ Ստելա ջան, հա, դեք խոսենք։ Կհասկանանք, հա, դուք առաջի պլյուսներ դնողներից ես էլ ինձ որ այնպես որ խնդիր չի լինի կարծում եմ։ Այսպես լավ, հիմա ես նորից վերադառնամ բանը unit economic-ային, եթե հարցեր կան նորից հարցեր տակ, parser էս ֆակտորների անալիզի մասը։ Էս ոնց որ բանա դառնում, էլի։ Արդեն դրա հիմա վրա կարողանում եք դուք չափեք ձեր մարքեթինգի արդյունավետությունը։ Ամենատարածված խնդիրը մարդիկ ասում են՝ «Ի՞նչ մարքեթինգ արդյունքը լուծել»։ Այդ խնդիրը գնացինք հաջորդ սլայդը։ Ուրեմն ֆակտորնի անալիզով ինչ գլխավոր ասում APC, APV, AVP, CR-MX, CR2UA, այդ ամեն ինչ պետք է մեծացնեք, հնարավորն է շատ մեծացնել այդ ամեն ինչը։ Հաջորդը փոքրացնեք կամ ցածրացնեք ինքնարժեքը, արդեն COX-ի, first COX-ի, CPI-ի, fix-ի, կարդեն արդյունավետությունը կա բարձրան, հա։ Այս ոնց որ հիմնական principներն են ընդհանրապես բիզնեսում, էլի հիշում եք APC, չգիտեմ CR-MX, CR2, չէ, այդ ամեն ինչը հնարավորն է շատ մարդուց UA-ի դեպքում, էլի չէ, user acquisition դեպքում, ասենք անցավ 1000 հոգի, 1000-ից 100-ը մտան, այդ 100-ը CR-MX-ն էր։ CR-MX-ը ձեր խնդիրը դարձնեք 200, օրինակ, չէ, CR2-ն էլ չգիտեմ 100-ից 10-ն էլ գնում կատարեցին, ձեր խնդիրը դարձնել 100-ից 30-ը գնում կատարել կամ 200-ից 60-ը գնում կատարել։ Էտա ոնց որ տրամբանցուն, այս ամեն ինչը մեծացնենք, իսկ մնացածը COX-ը օրինակ իջեցնենք, COX-ը որն էր ամեն մի ապրանքի ինքնարժեքը գնումի վրայից, դա օրինակ պետքա բանալվին
հոգս պետքա ցածրացվի, ինքնարժեքը վաճարտի պետքա հնարավոր ցածրացնել, կամ first առաջին գնումի գումարը պետքա ցածրացնել, կամ այլ նման տիպ բաներ։ Ոնց է ընկերներ, հետաքրքիր էր, ճիշտ ասած առաջ անգամ էի սենց փորձում, այս մոտավորապես նմանատիպ թեմայով ես մանթաշվում եմ խոսել, հա, այնտեղ բանա, դեր այնպես ավելի փորձված միջավայր էր էլի, կարելի ասել, գոնե մասամ, չնայած մեր լսարանին չեմ ճանաչում, բայց գոնե մասամ էլի, բան եղավ, գպան իմ ալիքին, հա, նայեցին, եթե նայեն, ահա, Արամ Ագոյանը լույս արեց, շատ լավ է, ահա, կարան մարդիկ բան անում էլի, հա, կարակ մտնենք, լույս տնենք, այս բանը Անուշ Պապոյանը սխալ տեղ է լույս դրել, Անուշ ինձ պոստի տակ լույս տիր, հա, եթե ուզում ես գտնես էլ են վերևի իմ գրած թեմային, այսպես, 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 հարցում ենք, ասա, ինչ է, ֆիքս ծախսերը, ֆիքս ծախսերը, այսինքն չգիտեմ, ֆիքսը ո՞րն է, աշխատողը աշխատավարձ, ֆիքսը, վարձակալության տարած, ֆիքսը, հոսանքի գումար, ֆիքսը կարելի ասել, չէ, ֆիքս չի, փոփոխական հոսանքի գումարը, կախված է ձեր գործունեությունից, այսինքն այն ծախսերը, որը որ ձեր գործունեությունից կախված չի, այն ծախսերը, որ ստաբիլ ինչ-որ թիվ ունեք, տալու մշտական կապ չունի, դուք լավ եք աշխատում, վատ եք աշխատում, մեկ այդ գումարը պետքա տաք, էլի, ոնց որ էդ էլ ձեր մոտ ֆիքսն է, ֆիքս ծախսերն են։ Թեմայից ան լավ կարծիք չեմ, դրամաշնորը լավ բան է, ուղղակի այդ ոնց որ միշտ մտածելակերպ պետքան չեմ սիրում, էլի դրամաշնորային, մարդը այնտենց մի քիչ բոր բան են անում, էլի մարդիկ այնտենց մի քիչ ավելի, ես ավելի կողում եմ բիզնես սկզբունքներով սկսել, հա, դե եթե հեշտ տարբերակ կա պարզ է, բայց ավելի կողում եմ հեշտ բիզնես սկզբունքներով բիզնես անել, քան թե գրանտերը, որովհետև գրանտը հոգեբանություն է, էլի ձևավորում, ասենք ձերի փող ստանալու հոգեբանություն է ձևավորում, ձերի հետերի հոգեբանություն է ձևավորում ժամանակի ընթացքում, էլի հա 1-2 անգամ կարելի է ստանալ, բայց գլխավորը պետք է կենտրոնանաք ոնց որ բիզնես պրինցիպներով փող աշխատելուն, ոչ թե գրանտերով, էլի, որը ձերի հետերական միտումը չզարգանա, ես դա իմ անձնական սուբյեկտիվ կարծիքն է։ Հետո բանի հետ կապված ընկերներ, այս որ խոսեցի, օրինակ մեր սկորսի դասերից մեկի թեման է այս, սկորսի ժամանակ ենք ես ամեն ինչ անցնում, ավելի շատ ավելի մանրամասն ու նաև վերջում սոֆտ ենք տալիս, որ մարդը այդ սոֆտը կարողանան կիրառեն, այդ սոֆտով կարողանան բան անել, այս ամեն ինչը հաշվեք, ասենք ֆակտորների անալիզը հաշվեք եւ այլ նման տիպ հաշվարկների համար։ Հիմա եթե այս կամերայով թող մնա, էլ այն մեկը որակը լավը չի, եթե ինչ-որ մեկին հետաքրքրում է մոտակա շրջանում սկորոսիում, ավելի մանրամասն կներկայացնենք, ավելի մանրամասն բան կանենք, վեր թող պլյուս տնի, ով չէ գիտի մինուս տնի, ինչ, հա, հա, բաննա, ինչ է իրենց հետ, վեց չապատվա մեր հիմնական կուրսն է, ոնց որ բավականին թանկ, վեց չապատը տևում ու հիմնական դասերն ամեն օր են լինում, ոնց է, ասենք շաբաթօրը լինում է, բան, տնայիններ գործնական են ամեն օր, շաբաթօրը ամբողջ օրը դասն է լինում, առոտ 11-ից մինչև երեկոյան 7-ը, հետո ամեն օր գործնական եք ստանում, ամեն օր տնային եք ստանում, որը պետքա կատարեք ամեն օր, երբ որ ամեն օր տնայինը կատարում եք, ուղարկում եք Մոսկվա մինչև 24:00, այնտեղ ստուգում ձեզ պատասխանում են, այդ բոլոր տնայինները վերացական չեն, կոնկրետ ձեր բիզնեսին ա վերաբերվում, հետո ընտրում եք ֆակուլտետ, ունենք մոտ 40 ֆակուլտետ, ֆակուլտետները շատ կոպ, այդ ֆակուլտետներն եք ընտրում, ֆակուլտետները ընտրելուց հետո բանը, ամեն երկուշաբթի զում եք անում այդ ֆակուլտետի ղեկավարը, այդ ամեն ֆակուլտետի ղեկավարը ոլորտի առաջատար գործարար է, ենթադրենք չի դեմ, եղավ Amazon-ի ֆակուլտետ, Amazon-ի ֆակուլտետի ղեկավարը Amazon-ում մեծ շրջանառություն անում, իր հետ զումով կապի եք հաստատվում, Մոսկվա հիմնականում, այնտեղ ինքը ինչ-որ հարցերով օգտակար է լինում և այլն, հետո 5-7 օրը ստեղ ենք հավաքվում, գործնականներ ենք անում իր հետ, ընթացքում տալիս ենք ձեզ CRM համակարգ, որ ձեր բիզնեսը կարողանաք հաշվետ, ես ունեմ տեխնոմիկան հաշվետ և այլն, այսինքն մեր հետաքրքիր շատ ուժեղ կուրսը գա երաշխավորված արդյունքով, ինչ առումով, այսինքն վերջում արդյունքը երաշխավորում է, դուք այն գումարը, որ դրել եք, հաստատ այդ գումարը կհանեք, մի հատ պայման կա, որ նախապես պետք է դուք անեք ամեն ինչ, ինչ որ մենք հանձնարարում ենք, եթե չարեցիք, այդ դեպքում մենք էլ չենք կարող երաշխավորել, այդպես, Անին հարցում է անվճար է վեբինարը, թե չէ, եթե նայում եք, ուրեմն անվճար է, Անի ջան, եթե չեք վստահում, չեք վճարել դուք, էլի, հա, այսպես, ինչ-որ հարցեր կա ուրիշ, արդեն այնտեղ լինքը կա, թող գրանցվի, մենք կզանգենք, արդեն ավելի մանրամասն կպատմենք, կհանդիպենք, կներկայացնենք, ըստ դրա դուք ավելի կոնկրետ որոշում կայացնեք մասնակցման համար, եթե բիզնես չունեք, ասենք եթե եկաք սկորոսի, հաստատ ընթացքում առաջ 1-2 շաբաթվա ընթացքում կլինեք, շատ նագրուստին բավական շատ է, արդյունավետությունը բավական բարձր է, այդ ամեն ինչը իրար հետ, այսպես, ուրիշ ինչ-որ հարցեր ունենք,
Ա գնում են այս վերջի փոստի ստատիան պլուսներ անում։ Ահա այնտեղ ավելի պլուստերին։ Ահա այնտեղ էլ բաց բան եղավ։ Հա, հա, ճիշտ է, հիմա Անուշ ջան։ Անուշը սկորսի մասնակից է, ի դեպ ասեմ։ Սևակ, Սևակն էստեղ պլուստրեց։ Տրաֆիկ է ստանում YouTube-ից։ Հա, հա, YouTube-ից տարա տրաֆիկը սպան, չէ՞ բրծավ YouTube-ի տրաֆիկը, չէ՞ սա գնաց այնտեղ։ Բայց չէ, մի դիշ կան, մի 7-8 հոգի ավելացավ պատմիչիկներս։ Հա, հա, հա։ Անտիներ հարցեր ունեք։ Այսօրվա թեման ասենց մի քիչ ցաներ թեմա էր, ոնց որ այնց հարցեր այդքան չտվեցիք։ Ես այնց հավեսով չխոսացի։ Ինչ թվում է։ Բաննա, այս ընդհանրապես դա դուրս բիզնես ցաներ բանը։ Հա։ Հա, իշմիածնից է կանի, ասում են նորից կգա, իշմիածում։ Հա, Անի ջան, կգանք, օրենք ֆիքս են ունիս։ Գրեթե իշմիածնին գնաց է սեմինարի, հավանեցիք։ Ի դեպ, հա։ Չնայած եթե նորից է կանչում, երևի հավանել եք էլի, չէ՞։ Բան, նորից օրենք ֆիքսը, չեմ հիշում, երբ ենք ֆիքսել, էլի հիշում ես։ Մեր բանին edge-ին հետևեք, Անի ջան, Like Center Երևան։ Հա, մայիսին մի քանի տարբերակ կա, երևի մայիսի մեջ կամ ապրիլի վերջ կգանք։ Ընդհանրապես ընկերներ, եթե Արտաշատ, Արարատ այդ մոտիկ քաղաքներից ծանոթներ կա, կապվեք մեր հետ, մենք օրինակ հաճիկով կգանք սեմինարների ձեր մոտ։ Այնտեղ ցեզնից ինչ հասնում, ցեզնից հասնում է կազմակերպչական բաներ, ցեզնից հասնում է կազմակերպչական վել եւ այլն տեխնիկական հարցեր լուծել, ասենք պրոյեկտեր բանման, այնտեղ շուտ հարցեր, էկրան եւ այլն եւ այլն, այնտեղ շուտ տեխնիկական հարցեր, մենք սերից կգանք մեր կողմից բան կանենք, կանվճար սեմինարը կանենք, հետ կդառնանք, էլի այնպես որ այդ օպցիան մնում է, այդ օպցիան կա, կարող եք բան անել, կազմակերպել։ Վանաձոր գալու եք թե չէ։ Ջուլիա ջան, Վանաձոր եկել ենք, երբ ենք եկել, երբ 2-3 շաբաթ առաջ, էլի չէ, Վանաձոր եկել ենք։ Հետագայում ինչ բան է, թատրոնի թե համերգի դալիչներ ծեր մոտ լցվեց, չի գնամ, տեսակ թե չէ։ Մենք մի ամիս Գյումրի ենք գնալու մի հատ, կարող էլի Վանաձոր գանք, էլի մի ամիս քեսից կարող նորից գանք, տեսնենք։ Տեսնենք ոնց կազմակերպի այդ ամեն ինչը։ Այս մոտի քաղաքներն ենք ուզում գնանք, հեշտ ավել էլի, Արտաշատ, Արարատ, Մասիս, Վեդի։ Հա, բայց պետք է այնտեղից մարդ գտնենք, էլի կազմակերպիչ եւ գործընկեր։ Եթե մարդ կա այդ կողմերից, տեղեկ պայեք, բան կանենք, կազմակերպենք, արագ գնանք։ Այդպես հեռու տեղերն ենք ուզում գնանք ընթացքում, բայց դա այդ ընթացքում էլի։ Հա, բանը, Արեք ջան, կազմակերպի գան գավառում այդ հաճույքով։ Արդեն ձեր մոտ թելը ցուրտ է, չէ՞։ Հա, հեսա մի քիչ տականա կազմակերպի դալիշ մալիչի հարցերը խոսա գանք մեծ հաճույքով։ Մենակ էլ չեն գա, հերո տեղերը մենակ չեն գալի, մի քանի օկով գանք։ Մոտիկները պրինցիպ կարանք մի քանի օկով գանք։ Այնպես որ գավառ Սևան բան կարելի է, էլի ինչ եղել։ Կարելի է, կարելի է։ Այդպես, բան կա, եթե հարցեր կա, էլի գրեք։ Ըստ դրա առաջնորդվենք, ես նորից հիշեցնեմ, որ ստեղ link տեղադրես, կարող եք սկորուսին գրանցվեք, զանգիկ միշտ կպատմենք, ծանր կուրս է, լուրջ կուրս է ու երաշխարհված արդյունքով, ահագին խոշոր գործարարներ են մասնակցում նաև այս կուրսին, անենց որ այդ նկատի ունեցեք, այդ ամենը նկատի ունեցեք։ Բայց կարող են գրանցեք, մանրամասն հետո կասենք։ Այսպես, բանին, ըհը, հարցեր ունենք ուրիշ։ Եթե հարցեր չունենք, գնանք դեպի ավարտելը, հա։ Մեծ սիրով, օրը տականան, շատ լավ, Արայք ջան, օրը տականան կազմակերպի։ Կարանք հիմա էլ կազմակերպենք, էլի, պրինցիպ մինչև հիմա կազմակերպենք տականա, էլի, չէ։ Մայիսի մեջ, ասենք, մի օր կարանք հիմիկվանից դնենք, որովհետև մինչև մայիսը զբաղված է, սախ, հա։ Հա, էլի հիմիկվանից մայիսը զբաղացրել ենք մենք, Արայք ջան, արդեն, էլի, այնպես որ եթե ուզում ես հազվել դնենք, էլի մայիսին։ Հիմա էլ կարանք հիմա պլանավորենք։ Ինչեւ մայիսը կա տական, էլի չէ, գավառը մայիսի տակ է, ընդհանրում են պետք է տակ լինի, էլի, չէ՞։ Կազմակերպենք, Արայք ջան, կարանք կապ մեջ լինենք։ Այսպես։ Լավ ընկերներ, եթե հարցեր չկան այսօրվա համար, այսքանով ավարտենք, մի քիչ կարճ տևեց, բայց ոչինչ, լավ է, թող կարճ տևի, YouTube-ը կզարմանա։ Պետք կաններ։ Այսպես ընկերներ, լավ, շնորհակալություն, որ մեր հետ էիք, այսօրվա համար այսքանը, հաջողություն։